Ողջույն սիրելի քույր եղբայրներ, այսօր մեր թողարկման 26-րդ թողարկումն է եւ այն կոչվում է ով է սատանան։ Ով է սատանան։ Ամեն մի հավատացյալի, ամեն մի քրիստոնյայի անհրաժեշտ է ճանաչել սատանային։ Հիսուս Քրիստոսը ասաց, եթե չճանաչես սատանային, եթե մեկը իր թշնամուն չճանաչի, քանի հոգով է իր վրա գալի, ենթադրենք 1000 հոգի ես զորք ունեմ, ու իմ թշնամին 10000 կամ 20000 զորքով է գալի իմ վրա։ Ես պետք է ճանաչեմ, ես արմատություն կլինի 1000 հոգով գնամ ու կռվեմ իրանց հետ ոչնչանամ։ Դրա համար ուրիշ հնարքներ է պետք մտածելու քննել, այսինքն պետք է ճանաչենք սատանային, որպեսզի դեմ դիմաց նրա հետ կարողանանք կռվել ու հաղթել նրան։ Հաղթանակի համար սատանան սա շատ կարևոր անհրաժեշտ հիմք է, սիրելիներ։ Տեսեք, ես կարդում եմ Հոբի գլուխ առաջի Հոբ գիրք առաջի գլուխ 6-րդ խոսքը։ Եվ որ ճանաչենք, թե ով է սատանան, ինչ դեր ունի սատանան մեր կյանքում, ինչ պարտավորություն, պարտականություն ունի, ինչ չունի։ Սատանեն չի կարա առանց Աստծո հրամանի, առանց Աստծո կամքի ինքը մեր վրա հարձակվի։ Եթե ունենար այդ հնարավորությունը, հենց հիմա սատանեն sense մի տեղից կխփեր ինձի, օրինակի համար։ Բայց չունի այդ իրավունքը ինքը խփելու, նրան տրված է մի իրավունք, այդ իրավունքների մասին հիմա կարդանք, թե ինչ իրավունք ունի սատանան մեր վրա, որ մենք զգուշանանք, որ մենք կարողանանք պայքարել նրա դեմ։ Եվ եղավ մեկ օր, որ Աստծո որդիքը եկան Տիրոջ առաջին կանգնելու, եւ սատանան էլ եկավ նրանց միջումը, եւ Տերն ասաց նրան, սատանային, որտեղից ես գալիս, եւ սատանան պատասխանեց Տիրոջը եւ ասաց, երկրի վրա շրջելուց եւ նրանում ման գալուց։ Ուրեմն սատանեն երկրի վրա է շրջում ու ման գալի։ Մենք գիտենք, մենք պետք է անպայման հասկանանք, երկիր երկինք հասկացողությունը, երկրի վրա մարմին, տեսանելի, մեղք, սատանանա, ման գալիս երկրի վրա, փոխաբերական իմաստով եմ ասում, իսկ երկնքում Աստված, երկնքում սրբություն, բարիություն, արդարություն, հավիտենականություն, սա պետք է մենք զանազանենք, մարմնավոր տեսանելին սատանանա, հոգևորը անտեսանելին Աստված է, երկնայինն է։ Եվ Աստված ասեց, որտեղից ես գալի, ասեց երկրի վրա շրջելուց։ Սա մեկ, սիրելիներ, տեսեք։ Մատթեոս 4-րդ գլուխ առաջի խոսքում էլ գրված է, որ Հիսուսը գնաց հոգիույցը անապատ սատանայիցը փորձվելու համար։ Մենք ամենքս էլ գիտենք, որ Քրիստոսի փորձությունները անապատում 3 փորձությունները որ կատարվեց, սատանայից փորձվելու համար, անապատում է սատանան փորձում մարդուն։ Սատանեն այսօր ամեն մի հավատացյալի անապատի մեջ է փորձում։ Սուրբ հոգիից մենք տարվում ենք անապատ, որ սատանան փորձի մեզի, այսինքն պահը գալի մենք ձանձրանում ենք անապատային վիճակ, սովածանում ենք, ծարավանում ենք հոգևոր իմաստով։ Նեղություն, տկար, դժվարություն եւ այլ սատանեն հենց այդ նեղության մեջ է մոտենում մեզ որ փորձի։ Եթե մենք պաշտամունքի ժամանակ ուրախ երգենք, աղոթքի մեջ ենք գնում, սիրո մեջ ենք գնում, սատանեն գործ չունի դե։ Այդ լույսի մեջ սատանեն գործ չունի։ Հենց ես տկարություն, թեկուզ պաշտամունքի ժամանակ նստած որ նեղվում եմ, միտքս գալիս է մի հատ մարդ որ պարկա ինձի չի տալի կամ ես եմ իրան պարկորեկան խեղդում է ինձի կամ սենց կամ այնպես նեղվում եմ այդ ժամանակ է սատանեն միտ տալի հել գնա պաշտամունքից այս բանն արա համար պետք է եկե նստել էստե եւ այլ փորձում է հենց այդ ժամանակ անապատի մեջ է փորձում սատանեն հիշեք սա կարեւոր հիմք է նորից եմ կրկնում Ղուկաս ավետարան 10-րդ գլուխ 18-րդ խոսքն եմ կարդում Եվ նրանց ասաց. տեսնում էի սատանային, որ կայծակի պես երկնքից վայր էր ընկնում։ Այն ժամանակ, որ աշակերտներն եկան Հիսուս Քրիստոսին ասեցին, դևերը քո անունով մեզ հնազանդվում են, դևերն են հնազանդվում մեզ քո անունով է Հիսուսին ասին։ Հիսուսն այս տեսնում էի սատանային, որ երկնքից կայծակի պես վայր էր ընկնում երկրի վրա։ Այսինքն սատանեն երբեմն ներախուժում մարդկանց երկինքը հոգևոր կյանքի մեջ։ Հոգևոր կյանքի մեջ բարձրանում է երկինքը մարմնավոր է սովորացնում իրանց։ Բայց երբ որ մարդը արդեն Քրիստոսին, օծությանը, հոգևորին, երկնայինին ընդունում է իր մեջ, այն ժամանակ սատանեն էլ տեղ չունի երկնքում։ Վայր անկնում երկրի վրա։ Վայր անկնում երկրի վրա ու արդեն իշխանություն է տրվում աշակերտներին, օծերի ու կարիճների վրա, դևերի վրա, բժշկություններ անելու եւ ամեն բաներ գործելու համար։ Սա կարևոր հիմք է, նորից եմ կրկնում, հիշեք ու չմոռանաք սիրելի քուրս եւ եղբայրս։ Երկրորդ Կորինթացիների 11-րդ գլուխ 14-րդ խոսքում էլ գրված է. Սատանան լուսավոր հրեշտակի կերպարանք է հագնում։ Սատանեն կարա լուսավոր հրեշտակի կերպարանք հագնի։
Այսինքն գա շատ սովորական, շատ լավ, լուսավոր հրեշտակի կերպարանքով ասի ես քո լավն եմ ուզում, սենց արա որ լավը լինի, բայց չեղի քեզ Աստվածանից արդարությունից չեղի տանի ուրիշ ուղղության վրա։ Լիքը օրինակներ կան, լիքը օրինակներ հայտնաբերեք ձեր մեջ, լուսո հրեշտակի կերպարանքով կարող է քեզ խապի։ Այն ժամանակ տեսեք, երբ որ մի հատ լավ, սենց օրինակ ասեմ, որ փոքր երեխու ես շատ անգամ ասես օրինակը, մի հատ կոնֆետ ցույց տաս ու մի կտոր ոսկի սենց կամ մի կալուտ փող, շատ փող։ Ու երեխուն ցույց տաս, ասես որն ես ուզում, երեխեն ձեռը կգցի կոնֆետին։ Նա կխապնվի կոնֆետին, հասկանում եք, գույնավոր ինչ որ մի բանի, գույնավոր թղթին կամ չգիտես ինչի, կամ կոնֆետ կերելա համը գիտի։ Բայց նրա մեջ քանի որ չկա փողի հանդեպ իմաստություն, հասկացողություն, նա փողին չի ձգտի ու չի եթա։ Ուրեմն Սատանան ձեզ երբ կխափի, երբ որ ձեր մեջ չկա Աստվածային սուրբ իմաստությունը։ Այս ժամանակ լուսո հրեշտակի կերպարանքով կգա մի հատ կոնֆետով քո հավիտենական կյանքը քո ձեռից կառնի։ Մի հատ խոսքի խափելով քեզի հետ կպահի հավիտենական կյանքից, ուրախությունից ու արդարությունից։ Էլի կարևոր է սա իմանալու համար սիրելի քուրս եւ եղբայրս։ Տեսեք, եւ Եփեսացիների 6-րդ գլուխ 16-րդ խոսքն էլ կարդամ։ Եփեսացիների 6-րդ գլուխ 16-րդ խոսքը։ Եվ ամենի վրա հավատքի վահանը առեք, որով կարող լինեք չարի ամեն կրակոտ նետերը հանգցնել։ Հավատքի վահանը ամեն բանի վրա առեք, որ չարի կրակոտ նետերը հանգցնեք։ Տեսեք, Սատանեն կրակոտ նետերով հերվից հարվածում է։ Մի քիչ առաջ օրինակ բերեցի, թեկուզ պաշտամունքի ժամանակ նստածել լինես ու ուրախության, երջանկության մեջ քո միտքը այդմա մի հատ ուրիշ նեղության մեջ, քո միտքը քեզ տանում անապատ sense ասած։ Այսինքն այդ մտքիդ վրա հենց պաշտամունքի ժամանակ Սատանեն հերվից կրակում է նետով, այսինքն այդ միտքը տալիս է քեզ։ Դու այդ ուրախությունը թողած մտքով այդ մեծ դժվարության, նեղության մեջ։ Դրա համար հավատքի վահանն առեք ու որ կրակոտ նետերին հագարակ կենա։ Աստված ամեն հարց կլուծի, ես հիմի ուրախանում վերկրանում եմ Տիրոջ հետ։ Այդ մտքերը դու չես ընդունում։ Չի ծակում այդ նետը քո մեջը, որ քեզ ցավ պատճառի, այդ վերկրությունից հետ պահի քեզի կյանքից տանի դեպի մահվան։ Ուրեմն Սատանայի գործը ով է Սատանան, մենք հասկացանք սիրելի քուրս եւ եղբայրս, որ Սատանեն կարա Աստծո որդիների մեջ հայտնվի։ Տեսեք, որ Աստծո որդիներն եկան, Աստծո առաջին Սատանեն էլ էր նրանց մեջ։ Այսինքն դու կարաս պաշտամունքի ժամանակ բոլոր Աստծո որդիներ են եւ դու չզգաս ու չհասկանանես Սատանան էլ, որ ըլնի այդ րոպեին քո հետ, քո մտքի մեջ ներգալնի դե։ Այսինքն երբ որ մի եղբայր երգմա կամ մի եղբայր մեջ անգնում կամ մի եղբայր քարոզումա մի քիչ կատականը, որ քո դուրը չի գալի եւ այլը ու քո մեջ հենց արտանոմա նախանց կամ քո մեջ արտանոմա ատելություն հա դե խելոք մնայելի տենում ես եղբայրները երգում են ինչ ես բանանում օրինակի համար դա Սատանեն Աստծո որդիների մեջ որ պատտվում է աշխատում է քեզ գցի իրանց աշկից աշխատում է քեզ հանի իրանց դեմ ուշադիր եղեք սա կարևոր է որ Սատանեն Աստծո որդիների մեջ է լինում Դու այնքան պետք է ունենաս Սուրբ Հոգին, այնքան պետք է ունենաս Աստվածային իմաստությունը, էնոցությունը քո մեջ, այնքան պետք է ունենաս, որ դու տեսնես, որ եղբայրը սխալ արեց, հա ինչ անեք սխալ արեց, ես էլ եմ սխալ անում։ Ես որ հիմա եղբորը չներեմ, ինքն էլ ինձ Աստվածելին սխալը չի ների։ Հա եղբայր ջան, ոչինչ սխալ արեց, Տերը օրհնի քեզ, հայր, զորացրա իրան այդ սխալը միս անգամ չանի։ Այսինքն հակառակ ես կենում Սատանայի, սիրելիներ։ Սատանեն Աստծո որդիների մեջ ալնեմ լուսավոր հրեշտակի Կերպարանք էլ կարա ունենա Սատանեն, երկրի վրա է Սատանեն գործում, Սատանեն անապատի մեջ է գործում, փորձությունները տանում, եւ այլ, Սատանայի դերն ու պարտականությունը սա է, սա շատ կարևոր, նորից եմ կրկնում, շատ կարևոր հիմք է Աստվածաշունչի իմանալու համար, որտեղ ամեն մի հավատացյալ խառնում է իրար, ինչ Սատանա բա եղբայրը սենց բան արեց, հետի մնաց թե կավիրի մեր եկեղեցին, ինքը դրել է իրան Աստծո տեղ Եկեղեցին ինքն է պահողը, նրան էլ հանում է դուզ, որ հանգարց չավիրի ես եկեղեցին։ Աստծունն է սա, դու բարիություն, արդարություն արա, անհնարինը հնարավոր կդառնա։ Եկեղեցին էլ կկանգնի, այդ եղբայրն էլ կապաշխարի, բայց դու հանում խրկում ես այդ եղբայրը նրա կորուստն ես տանում, եկեղեցու մեջ մի քանի հոգի տեսնելով դրանից հիասթափվում են քեզանից իրանց սերը սառում է, քո անօրինության պատճառով։ Եվ այլ, շատ վատ հետևանքներ ունենում։ Ունեցեք ձեր մտքի մեջ այս հասկացողությունը, որ Սատանեն Սիրելի քուրս եւ եղբայրս Սատանեն
ամեն չարություն, ամեն հոգի կորուստը ցանկացող ուզողը սատանեն է։ Եթե դու մեկին վիրավորում ես ու զգում ես ինքը նեղացավ, իմացի որ սատանեն էր քո մեջ գործեց քո հետ։ Եթե դու մեկի հետ խոսում ես, որ գիտես որ մի բան ասես, այդ շինություն չի բերի, մի ասա, լուր մնա ավելի լավ է։ Որտեղ հենց ասեցի, թեկուզ բարի է, ասեցի շինություն չբերես, կորուստն է նրա, դա սատանեն է։ Իսկ եթե հանդիմանես թեկուզ գավազանով խփես, որ իմանաս էդի օգուտա բերելու այդ հանդիմանությունը, արա։ Հասկացեք, փրկությունն է, ազատության օրենքն է ստեղ։ Աստվածային օրենքը սա է հենց։ Իսկ սատանային ճանաչելու համար մենք էլի շատ տեղեր կա Աստվածաշնչի մեջ, ոնց է գործում սատանան, ինչ է անում, սիրելի քուրս եւ եղբայրս, կարեւոր է ճանաչել սատանային։ Կարևոր է ճանաչել։ Մարդիկ իրաց տգիտության պատճառով ասում են սատանեն պոզով փոչով եկավ, հələ սատանեն մտավ մեջը սենց արեց։ Ոչ, սիրելի քուրս եւ եղբայր, սատանեն քո մտքի մեջ է, քո մտքի հետ է գործում։ Քո մտքի մեջ մի ընդունա այդ խավարը, լույսը Քրիստոսին ընդունա։ Եվ այդ խավարը քո մտքի միջից կփախնի, որը սատանեն է։ Ճանաչեք սատանայի, որ հաղթող ելնեք միշտ հավատքի կյանքի մեջ, որ սիրեք ու սիրվեք եղբայրներից եւ քույրերից, որ Աստծո առաջին հաճելի լինեք ու իր կամքը միշտ կատարեք։ Եղեք զորացած, աղոթում եմ ձեր համար, ձեր բոլորի համար, լսեք ու ճիշտը հասկացեք, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ամեն։